Աղջին հարգելի հեռուստադիտող, Պարատիվի այսօրվա հյուրը Հայաստան խմբակցության պատգամավոր Զենֆիրա Միրզոևան է։ Շնորհակալ եմ իմ հրավերը ընդունելու համար, Տիկին Միրզոևա։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Տիկին Միրզոևա, ունենք հետպատերազմյան ծանր իրավիճակ Հայաստանում, շարունակվող սպառնալիքներ թշնամու կողմից, հնարավոր նոր զիջումներ եւ այլն։ Դուք որպես ազգային ժողովում, ազգային փոքրամասնության, մասնավորապես ասորական համայնքի ներկայացուցիչ, ինչպես կգնահատեք Հայաստանում ապրող ազգային փոքրամասնությունների վիճակը այսօրվա այս իրականության պայմաններում։ Իսկապես մենք այսօր շատ ծանր ժամանակներում ենք ապրում եւ այսօր Հայաստանը կանգնած է շատ ծանր մարտահրավերների առաջ, սկսած ներքաղաքական խնդիրներից մինչեւ արտաքին քաղաքական լրջագույն խնդիրներ, եւ ինչպես այդ պատերազմյան հետպատերազմյան շրջանում խնդիրներ առնդրացել են ոչ միայն հասարակության բոլոր շերտերի վրա, այլ նաեւ բացառություն չեն նաեւ ազգային փոքրամասնությունները, թույլ տվեք նշել եւ հստակեցնել մի պարզ ճշմարտություն, որ Հայաստանում ապրող ազգային փոքրամասնությունները Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, եւ այն խնդիրները, որոնք բնորոշ են հայերին եւ այլ ազգերին, բնորոշ են նաեւ ասորիներին։ Եվ իսկապես Հայաստանում ապրող ազգային փոքրամասնությունները շատ բազմաթիվ խնդիրներ ունեն, սակայն կարևոր է այդ ընդհանրական խնդիրները, որոնք բնորոշ են մեզ բոլորիս։ Ես որպես ասորական համայնքի ներկայացուցիչ կարող եմ հավաստել, որ Հայաստանի ասորական համայնքը, ինչպես նաև Սփյուռքում ապրող մեր ազգակիցները, իրենց ակտիվ մասնակցությունն են ունեցել, ինչպես պատերազմյան շրջանում, այդպես էլ այսօր հետ պատերազմյան շրջանում փորձում են ինչ-որ թե համայնքը ընդհանրապես եւ թե անհատապես փորձում են ինչ-որ խնդիրներ լուծեն։ Գիտենք, որ ազգային փոքրամասնությունները ոչ միայն ակտիվ մասնակցություն են ունեցել առաջին Արցախյան պատերազմում, երկրորդ քառորիա պատերազմում, այլ նաև 44-օրյա պատերազմում ակտիվ ներգրավվածություն են ունեցել ասորական համայնքը։ Ինչպես է պատերազմն անդրադարձել ասորի համայնքի վրա։ Այո, ինչպես նշեցինք, Հայաստանը, Արցախը մեզ համար եւս հայրենիք է, եւ մենք ակտիվ մասնակցություն ենք ունեցել թե 44-օրյա պատերազմում եւ թե ապրիլյան պատերազմում, եւ ինձ համար շատ ծանր է խոսել մարդկային կորուստներից, սակայն շատ անգամ պարտավոր ենք խոսել եւ մանավանդ ծանր է խոսել թվերից, սակայն պետք է ասեմ, որ այդ պատերազմում մենք ունեցել ենք 9 զոհ և տասնյակ վիրավորներ։ Թույլ տվեք նշել, որ Հայաստանի ասորական համայնքի 5000-անոց համայնքի համար 9 զոհ ունենալը իսկապես մեծ կորուստ է և դեմոգրաֆիական առումով մեծ խնդիր։ Ճիշտ է, ամեն մի զոհը մեր համար մեծ կորուստ է, սակայն դա ազդում է նաև դեմոգրաֆիական ֆոնի վրա։ Եվ համայնքը, ասորական եկեղեցին եւ ես իմ կողմից մշտապես կանգնած ենք այդ վիրավոր ծինծարայողների կողքին, ինչպես նաեւ զոհված ծինծարայողների ընտանիքների կողքին, փորձում ենք ամեն մեկս մեր մասով, մեր հնարավորությունների չափով աջակցենք այդ ընտանիքներին։ Տիկին Միրզոևա, ինձ հետաքրքիր է, քանի որ խոսեցինք ընդհանուր խնդիրներից, նաև խոսենք փախստականներից այս համատեքստում։ Արցախյան այս վերջին պատերազմի ընթացքում հայ ասորական համայնքից եղել են մարդիկ, ովքեր ունեն այդ փախստականի պարգավիճակը, ինչպես են լուծում այդ խնդիրները հիմնականում։ Այո, Քաշաթաղի եւ Շահումյանի շրջաններում ունենք վերաբնակեցված ասորիներ, եւ ովքեր պատերազմից հետո կորցրել են իրենց տները եւ այժմ այդ ընտանիքները բնակություն են հաստատել ասորական գյուղերում։ Մեր հայրենակիցները Սփյուռքում ապրող եկեղեցին եւ ասիրո բարեգործական կազմակերպությունը ողջ պատերազմի ընթացքում եւ դրանից հետո եւս նյութական օժանդակություն է ցուցաբերել Հայաստանին, մասնավորապես բանակին։ Այսօր քննարկվող հիմնական թեմաներից մեկը դեմարկացիայի դելիմիտացիայի հարցն է։ Այս համատեքստում ինչ խնդիրներ եք տեսնում ազգային փոքրամասնությունների առումով ու նաև ասորական համայնքի տեսակետն ինձ հետաքրքիր նաև։ Մենք սահմանամերջ շրջաններում խիտ բնակեցված համայնքներ չունենք ասորիներով, ճիշտ է, առանձին ընտանիքներ բնակվում են այդ սահմանամերջ շրջաններում, սակայն հարցը, որ բարձրաձայնում եք, կարևոր է այլ տեսանկյունից՝ մարդու իրավունքների խախտման, և կարևոր չի, թե այդ շրջաններում հայեր են ապրում, ասորիներ, եզդիներ, քրդեր, թե որևէ այլ ազգի ներկայացուցիչ, դա իրապես շատ գլոբալ խնդիր է, մանավանդ ինձ համար, որպես
որպես մարդու իրավունքների մշտական հանձնաժողովի անդամ, մշտապես իմ դիտարկման կենտրոնում է եւ իմ գործընկերների ուշադրության կենտրոնում է այդ հարցը։ Ինչ մենք տեսնում ենք այսօր կատարվում է Սյունիքում, դա ուղղակի անթույլատրելի է։ Ամենօրյա ռեժիմով Ադրբեջանը ուժի սպառնալիք է կիրառում այնտեղ բնակվող մեր հայրենակիցների նկատմամբ, իսկ վերջի բախումները, ինչպես ցույց տվեցին, նաև այդ ուժը հատուկ կիրառում է։ Եվ ինչպես նաև խնդիր է նաև Գորիս Կապան ճակատային այդ ճանապարհատվածին տեղադրած մաքսակետերը, որոնք թույլ չեն տալիս, որպեսզի մեր հայրենակիցները իրացնեն իրենց ազատ տեղաշարժի իրավունքը, բուժօգնություն ստանալու, ինչպես նաև դպրոց հաճախելու, պարենային մթերքներ ձեռք բերելու, այդ հարցն է շատ կարևոր, որը նույնպես պետք է մշտապես մեր դիտակետում լինի։ Եվ վերջում եկեք ամփոփենք ընդհանուր հարցազրույցը, ինձ հետաքրքիր է առհասարակասորական համայնքը այսօր այս պահին ինչ խնդիրներ ունի հաշվի առնելով կրթական, մշակութային, ազգային պատկանելիության եւ այլ հարցեր։ Ինչպես նշեցինք, այն ամենակարևոր խնդիրները դա ընդհանրական խնդիրները, որը բնորոշ են ոչ միայն ազգային փոքրամասնություններին, այլ Հայաստանի բոլոր քաղաքացիներին, սակայն հասարակական համայնքը այո ունի գլոբալ խնդիրներ, ինչպես եւ ազգային փոքրամասնության այլ համայնքներ։ Թույլ տվեք նշել իմ կարծիքով ամենագլոբալ խնդիրներից մի քանիսը։ Մեկը դա համայնքների խոշորացման արդյունքում մեր երկու հասարակական համայնքների խոշորացումն է, Դիմիտրով եւ Նոր Արտագերս համայնքների, որը ներառվեցին խոշորացման այդ ծրագրում։ Թույլ տվեք նշել, որ դա ազգային փոքրամասնությունների իրավունքների կոպտագուն խախտում է, եւ այդ ծրագրում ներառելով մեր համայնքները հաշվի չեն առնվել մեր ազգային առանձնահատկությունները, եւ դա ինձ թվում է մեր ազգային փոքրամասնություններից մեծ հարված է մեր ինքնության պահպանան, քանի որ մեզ համար ամենակարևոր խնդիրը դա մեր ինքնության պահպանումն է, իսկ այս դեպքում ինձ թվում է հնարավոր չի լինելու, եւ դա մեզ տանելու է միաձուլման։ Ունենք այլ խնդիրներ եւս, զուգահեռ խնդիր է նաեւ անուղակի ճնշում գործադրել ազգային փոքրամասնությունների վրա, այսինքն ֆինանսավորումը դոտացիան ավելացվում է խոշորացված համայնքներին, իսկ չխոշորացված համայնքները դրանից զրկվում են։ Այսինքն ստացվում է, որ դա հատուկ է արվում, որպեսզի չխոշորացված համայնքների բնակիչները տեսնեն, որ խոշորացված համայնքի բնակիչները ավելի լավ կյանքով են ապրում։ Դա իրականում այդպես չի, սակայն այդպիսի տպավորություն է ստեղծվում, եւ որպեսզի նրանք եւս ուզենան խոշորանան։ Այսինքն դա անուղակի ազդում է մարդկանց գիտակցության վրա։ Այլ խնդիրներից է նաև այն, որ հայաստանյան հասարակությունը այդքան լավ չի ճանաչում ազգային փոքրամասնություններին, այդքան լավ ծանոթ չեն նրանց մշակույթին, ավանդույթներին, եւ կարծում եմ պետք է պետական մակարդակով լուսաբանվի ազգային փոքրամասնությունների մշակույթը, ավանդույթները, որպեսզի մարդիկ սկսեն ավելի լավ ճանաչել իրենց երկրում բնակվող ազգային փոքրամասնություններին, ինչպես նաև կարծում եմ դա կլինի խթան տուրիզմի զարգացման հարցում։ Եվ շարունակելով միտքս, կարևոր եմ համարում նաև ազգային փոքրամասնությունների մշակութային ժառանգությունների ժառանգության պահպանումը, օրինակ կրոնական կառույցների, օրինակ եկեղեցիների պահպանումը։ Թույլ տվեք նշեմ, որ վերջերս հիմնովին վերանորոգվեց Արզնիում 1830 թվականին կառուցված ասորական եկեղեցին, եւ դա արվեց, ինչպես արդեն մեկ անգամ նշեցի, ասիրո բարեկորցական կազմակերպության շնորհիվ։ Իհարկե խնդիրներ կան, շատ կան խնդիրներ, եւ կարծում եմ հետեւողական լինելու դեպքում դրանք լուծելի են։ Շնորհակալ եմ, ավելացնելու բան ունեք։ Ձեզ նույնպես շնորհակալություն հրավերի համար։